Արյան, ես իհարկե ներողություն եմ խնդրում, բայց մի քիչ զավեշտալի է այս քննարկումը ինձ համար, երբ որ դուք ներկայացնում եք, որ էկոհամակարգի պահպանությամբ են զբաղվելու գործառույթները էկոպարեկների ընդլայնում եք, հստակեցնում եք, ես անմիջապես հիշեցի, որ դեռ այս ծառայությունը չստեղծված, անցած տարի տեղեկատվություն տարածվեց, քննչական կոմիտեն է տարածել այդ հաղորդագրությունը, որ էկոպարեկները 18.3 կիլոգրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց են փորձել իրացնել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հիմա մեզ միայն կարող է ուրախացնել այն, որ կանեփի տերևները կարմիր գրքում ընդգրկված չեն եւ կարող ենք երաշխավորել, որ կարմիր գրքում ընդգրկված բուսատեսակների եւ կենդանական աշխարհի ներկայացուցիչների պահպանությունը մեր էկոպարեկները բարեխղճորեն կկատարեն։ Հարցս հետեւյալն է, չեք կարծում արդյոք, որ այս ծառայությունը չստեղծված արդեն հեղինակազրկվել է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարծում եմ ցանկացած ծառայության ստեղծման եւ դրա կայացման հարցում հատկապես այնպիսի ծառայության, որը նման մեծ խնդիր է իրականացնելու, որը չի եղել Հայաստանի Հանրապետությունում, աշխարհում ունի իր նման ծառայություններ, սակայն ամբողջությամբ նմանակը չունի։ Այդ ծառայության կայացման գործում կլինեն խնդիրներ եւ բարդություններ, որոնք որ պետք է հաղթահարել, այդ թվում նաեւ այս փոփոխությունների արդյունքում ֆիքսել։ Սակայն ինչ վերաբերում է ձեր կողմից նշված դեպքին, կարծում եմ իրավապահ համակարգը հստակ արձանագրել է, թե ինչ է տեղի ունեցել, քննություն կիրականացվի եւ ես ինչքան տեղյակ եմ, այդ դեպքը բացահայտվել է նաեւ այլ էկոպարեկների շնորհիվ։ Ինչքանով ես տեղեկացված եմ։ Սակայն մեկ առանձին դեպքով ընդհանուր ծառայությանը գնահատական տալ, կարծում եմ տեղին չէ, շնորհակալություն։ Արձագանք։ Էլի ներողություն եմ խնդրում, բայց տեսեք, նորից եմ ասում, ծառայությունը չի ստեղծվել։ Էկոպարեկները 18.3 կիլոգրամի մարիխուանա են իրականացրել։ Մարիխուանան բուսական թմրամիջոց է, բուսական տեսակի թմրամիջոց է։ Հիմա մեր էկոպարեկները պետք է հսկեն բուսատեսակների պահպանությունը, կենդանական աշխարհը դեռ չեմ հաշվում։ Բացահայտել են իդեպ պարեկները, ոչ թե էկոպարեկները։ Հարցս հետևյալ կերպ ձևակերպեմ, չեք կարծում, որ էկոպարեկները այլ այսպես կառույցի պետք է ըստ էության ենթարկվեն, նաև հաշվի առնելով իրականում այս փորձը, իրականում անկեղծ զավեշտալի է, նորից եմ ասում, այդ ծառայությունը դեռ չէր ստեղծվել, մի ամբողջ 18.3 կիլոգրամի, իդեպ քննչականի նկարագրության մեջ հաղորդման մեջ մի ամբողջ բրազիլիական սերիալ էին նկարել, թե ոնց պետքա այդ մարիխուանան բերեն հասցնեն Երևան։ Հիմա այս պայմաններում քննարկել գործառույթների ընդլայնումը, հաստատումը, անկեղծ ասած ինձ համար մի քիչ անլուրջ է, ներողություն եմ խնդրում։ Շնորհակալություն, ես նշեցի, որ այլ էկոպարեկների աջակցությամբ է նաև բացահայտվել դեպքը, դա չի բացառում, որ պարեկային ծառայությունն է ներգրավված եղել եւ նորից ասեմ, որ մեկ դեպքով մի քաղաքացի կլինի դա էկոպարեկ կամ այլ ծառայության մասնակից, եթե կատարել է հանցագործություն, ես չեմ կարծում, որ կարելի է ամբողջ ծառայությանը գնահատական տալ եւ այո, ծառայությունը ստեղծվել է, Սյունիքում գործարկվել է, ես կարող եմ հնչեցնել արդյունավետության թվեր, օրինակ Սյունիքում ծառայությունը ինչ արդյունավետություն է վերել, բայց ասում եմ ծառայությունը արդեն ստեղծված է, Սյունիքը գործարկվել է, մյուս մարզերն էլ ընթացքում են։ Արնիկ Դանալյան։ Արյան